Anesi torre amar Elena ek inch kuzen jogovurt. Seroş. Ches tesan bana. Ha, tesan, tesan. Seroş ches tesen. Ha. Hala tes inch kuzen. Et inch yere. Hovanes talane tunes? Che. Sik spekulant Seroş ne? Aşe Abram ke taveria chenes te che tiroch vera getsakh. Zelet kdre? Tovnin ampakh zapakh khosas. Չէ, Հովհաննես Լալայանը ես չեմ, բայց ես իր ամենահարազատ հարևանն եմ։ Կանչեմ գա։ Կանչի, հա։ Պարոն Հովհաննես, Լուսիկի դաշնամուրը բերին։ Լուսինե, դաշնամուրը եկավ։ Դաշնամուրը բերին, աղջիկս։ Ասում էի, չէ, անպայման կուարգե։ Ես դաշնամուրը Թոմիկիս մեջ ինչ է, ուղի մեծ ծնեքնես։ Դու գործ չտերա։ Ամեն ինչ մտածած էին Թոմիկի մեջ էլ հատուկ տեղը հատկացվա։ Ինչ որ ասես։ Թոհո բարջան, քես կայնը, արի մի օգնի։ Հələ նարքի խոսա։ Ինքը քո հոփարը չէ։ Ինքը հայտի երաժիշտ Հովհաննես Լալայանն է։ Հա, բայց ես ինչ ասեցի օրա։ Հոփարըսի։ Թոհո բարմո բար չկա, պարոն Հովհաննես։ Չէ։ Սիկ հաստատ չի մտնի։ Սիկ չէ, հա։ Մտածված է, հատկացված է, որսի փոքր է չի մտնի։ Չէ, չեղավ, դաշնամուրը պետք է քանդասվի։ Հա, վատ միտք չէ։ Ոչ մի դեպքում։ Մշակույթի նախարարությունը սա մեզ է տրամադրել պարապելու համար, ոչ թե քանդելու։ Պարոն Հովհաննեսը ճիշտ կսե։ Ըը, որ քանդեցիր ու չհավաքեցիր։ Այս մարդը մինիստրին ինչ պատասխանա։ Հա, մերոպը։ Այ, այս մասն ուր հանենք, բայց մտ։ Հա։ Ես թույլ չեմ տա։ Սա թանկարժեք գործիք է կպճացնեք։ Դու ինտելիգենտ մարդ ես, գրագետ։ Դե մեզի բացադրեք, եթե դաշնամուրը մեծ է, Թոմիկի դուրը փոքր։ Ինչ գնենք։ Կամ դի Թոմիկի դուրը քանդենք, կամ դաշնամուրը։ Ես թույլ չեմ տա, որ մատով դիպչեք դաշնամուրը։ Հա, որպես է թուղթը ստորագրը, որ Աբրանքը ստացել ես, մենք եշտանք։ Yani sin kheşmar te oknin. O ches uze mi uze? Tu magas pe tashnamurner en khande u havake. Tu tashu balalayka em khande u havake. Balalayken khanderes ches havake. Miche mi khandar havake. Balalayken. Բարև ջան, լաց մի լինի, մի երկ կգտնենք, չգիտեմ ինչպես, բայց կգտնենք, կգտնենք, բալա։ Է, հա, ստեղ ինչ կա, էր գրոպ, էվա կանդեմ։ Պարոն Հովհաննեսը սավ չէ, ուրեմն չէ այմը։ Միջազգային մրցույթ է։ Հա։ Պատվի հարց է, բանը պիտի ենեմ ժողովուրդ։ Աստված Լուսինեին տաղանդ է տվել, մինիստրը դաշնամուր է տվել, գոնե մի բանը մեզ մեկ տանք։ Խերջ երեխա, ժաշկի օրվա ծնված երեխու փախտ, Աստված մե բանը կուտա մյուսը կառնի, գոնե լեզուն բացվեր։ Այոր ծնողները գլխին եղնեին, համ լեզուն կբացվեր, համ դաշնամուրը տունը կեղներ, լավ, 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 լացուկոծը բայեք գերեզմանների համար։ Հələ որոշեք ինչ ղերենք։ Երեխեն պետք է բարաբի։ Հələ գեցեք, գեցեք։ Եթե Թոմիկը կռանով վերհանենք, դաշնամուրը մտցնենք ու հիճուցնենք, հա։ Հա։ Հմ։ Լավերի, վաճո։ Վերանը թփագե, տաղանդավոր մտքերը չթափին։
Ate. Ate zarki. Zor tas bitti. Ali. Ate. Kaçış kaç. Eto et. Ako ur Ali. Ha kanatsak mero peisku kam. Sen Sen Քեզի համար դաշնամուր է, մեզի համար երկաթ է։ Սպասեք, ով ես ես թույլ տվել։ Լիցեզյան ցուստը թող հանգստանա։ Ինչ լիցեզիա, ինչ եք խոսում։ Սա իմ դաշնամուրն է։ Չկպեք աչքեցս սրիկաներ թույլ տվել։ Հա, հա։ Ինչի՞ կճղանանաս։ Մարտավար ես արսի քու երկաթը։ Էլի երկաթ։ Սա ազնիվ երաժշտական գործիք է։ Յա, ես ի՞նչ կներամ որ ասիք Ազնիվ գործիք է, մենք տես ենք ծան դրի, ուշեցինք երկատ է։ Ես ինչ է, կարոնովան ես, հով է, հող է, դմ տկպեք աստրեք ես ես, հող է, տարից է, ասե, հող է, հող է, հող է, հող է, հող է, Քի բանը չէ։ Լավ կեղներ, դուք կուլտուրային բաժնով մի հատ խերացի լուծում գտնեիք։ Մենք ինչ լուծում գտնեինք։ Հաստիկները կրճատելուց հետո բաժնն էլ մարդ է մնացել։ Մենակ ես եմ ու թրճած Ռաֆը։ Էդ լա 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 լամ վերջունի էլի, հեր եղավ։ Իա։ Լուսի ջան, յադամ պաուզա դուր։ Ինչ է եղել։ Ինչից ես դժգոհ։ Այս երեխեն այդ երկից բացի ուրիշ բան չի դե, սաղորը այդ նույն բանը կճալե։ Կամ տներից մեջ չեն կռավ հանգիստ բաժակում կոֆե խմեք։ Այդ կոֆե չես կրնա խմե, չայ խմե։ Իա։ Այդքան չես հասկնա, որ այս երեխան պիտի բարաբե որ մեր քաղքի բադիվը բարձր բարի։ Այս երեխան մեր ազգային հարստություն։ Մեկ էլ դու ես ազգային հարստություն։ Չսա։ Չէ։ Ռաֆո, թերի մի ադամ
Քաղսովետ ընկեր Վարդանյանին տերյակ պահե, որ այստեղ որոշ հակա ազգային էլեմենտներ կան։ Համես ծինոքում նա, Վարդանյանը այսօր Երևան է, աղջիկը Արսնիկի համար հարցի շոր պետք է առնի։ Էդի գեր ամեն տարի աղջիկան կնշան է։ Հայկնիկ, դժգո ես դիմում կրե, էլ ձենը չլսեմ։ Շարունակի ազիզջը։ Նվակի։ Ես ուրս տամի տաշնամուրի լարը պոգեմ աղբորս համար գիտարսա։ Ով է տաշնամուրին կբով կսպանեմ։ Ով, դու։ Հա ես։ Դենց կբնին դունձի սպանել։ Հա, կսպանեմ չկասկած ես։ Այդպես կսպանեմ։ Իսկ Գագիկը լարի խելարել է։ Կակո դու ես, այդղա, չես ամչնա դաշտամուր կուսես ճարձել, հա, այդա, արի դուղութ տերեղի, թե չէ, իրա դաստիրակությապ ես անձամբ կսպախվեմ։ Լավ էլի Սերոշ, անհեր երեխա է, պաստող էր տա։ Ինչ պիտի պատահի պարոնավանես ճան, այդա այդղեն, մայլիլ խուժներին հավակել բերել է այստեղ, չի դեմ ինչ ուզեն անեն դաշտամուրին։ Այ կագո, ես քու սիրտը թողեմ, Արուկ ջան, դու չես հասկանում, որ ես դաշնամուրը ջարդել եմ, քեզ ոչ մի բան չի տա, ոչ մի բան։ Ինչ է, ատենան, ինկոնպերն է։
Դե մի հատ քեզ, ահա, է, յանի բան է, լա։ Դաքե։ Լար։ Ճիշտ է, դա մեր մի ճարտ է։ Ասկուշ, կամացարը քսի ճապոնական է, էլի։ Այստեղ ճապոնական է, մեր ցեխին չի դիմանա, էլի։ Ուրիշ, կամացարը քսի ճանդրը։ Սիկ, այստեղ ես դեր չի մտնի։ Ինչո՞ւ դա չի մտնի։ Քո դաշնամուր չէ, որ չի մտնի։ Սիկ տելևիզոր է։ Կարող է տելևիզոր է, բայց չի մտնի։ Կամ դուրը պետք է քանդես։ Կամել տելևիզորը։ Այդ ի՞նչ կանդել։ Դու կանդես, ըմբով հավաքե։ Ի՞նչ կուզես թող հավաքե։ Եթե կուզես որ ապրանքդ ներս տանես, ուրեմն պետք կանդես։ Խո դու երևն ցիչես, կուզես անպայման կանդես։ Ինչի՞ գիրավորես։ Յա, չես ուզեմ մի կանդե։ Քելե վալոտ։ Քելե, թողնես մենակ լաբարոշ բերանները բացեն մարդկանց անփածեն։ Քելե։ Սեբաստիան, մինչև մեր լավ միտքում կա գլուխը տելևիզորը միացրանայինք։ Լուսիկի մրցույթը սկսվել։ Լավ էլի, վաճո, սրտովս խոսա։ Եհա, վաճուն լավ կսի։ Ցիգանություն մի երա։ Միացու սաղովս նայենք։ Ասի ցիչե, չե կասկոլ, հա։ Սաղովս նայենք։ Խոսիկ կինո օկտեմբերը չէ, ասի կի այն անձնական օգտագործման տելևիզորն է։ Յա, սկսա։ Տելևիզոր կու տելևիզոր։ Չէ։ Էլի ամբախ խոսում ես։ Գործիդ նայք, դու քո տելևիզորը։ Առաջին վախից խոսում ես ամբախ, ոչ էլ վերջին վախը, էլի։ Երկը մտպես էլ չսորվա։ Երևան էլ գնաց էլի ձեռի չպրծավ։ Աղջի նվար, ձենդ կդրեք կոֆետ խմե։ Թե վերեքս ջուր լցնես, մայլի ջուրը կկտրեմ։ Վայ։ Թողեք երեխեն նվակի, հանկարծ չշկրվի։ Ձեզիկ մեր գագոն չէ։ Հա։ Հա։ Այդա։ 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 Ինչ է եղել։ Բարի։ Էստղը երևներն ի՞նչ գործ ունի։ Կագուս է։ Ես էքսեմ այսօր սաղորը ուր էր հեճարկի չերևաց։ Ձերկի բուկետը։ Շան տղա։ Տարի մեր փող հետ կգցեմ, որ իրան կոշի գառնիմ։ Ինքը Երևան կերտա ծաղի կգառնի մարդը։ Բան չկա, այդա ջան, այդ բուկետը էլի յետքու կա։ Կտանիս վարի բազարը գծախես, տղիդ կոշի կգառնես։ Ոչ վաճո։ Դու ինչ գործ ունիս։ Համբախ կխոսաս էլի։
Let's go!